սկսենք մենք շարունակենք մեր աշխատանքները հաջորդ զեկուցմամբ հանդես կգա Աննա Ժամակոչյանը ով կներկայացնի ժամանակակից մեդիան եւ տեղեկատվական անվտանգությունը Խնդրեմ Ողջույն բոլորին ես որ պատրաստվում էի պրեզենտացիային մի փոքր փոխեցի վերնագիրը եւ հիմա այն կոչվում է ժամանակակից մեդիան եւ քննադատության անհրաժեշտությունը Սկսենք ընդհանուր դրույթներից, ինչա, որտեղ ենք ապրում, ինչ աշխարհում ենք ապրում։ Գիտենք բոլորս շատ լսում ենք տեղեկատվական հասարակություն, տեղեկատվական իրականություն եւ դրա մեջ էլ ապրում ենք։ Ամեն օր ինչ-որ նոր բաների մասին, նոր տեղեկատվական տեխնոլոգիաների եւ այլ նորացող աշխարհի մասին ենք անընդհատ լսում եւ ես նույն ԶԼՄ-ներով, մեդիաներով եւ ինքներս ապրում ենք այդ աշխարհում, բայց այս նոր աշխարհը իհարկե այդքան էլ նոր չեն իմաստով, որ սկսվել է նորանալ դեռևս հա 18-րդ դարավերջից եւ ուրեմն արդյունաբերական հեղափոխությունից հետագայում արդեն 20-րդ դարի կեսին ունեցան գիտատեխնիկական կամ ինֆորմացիոն հեղափոխությունը եւ էլեկտրոնիկան հայտնագործվեց եւ իհարկե ինֆորմացիոն հեղափոխության նոր ալիքը 20-րդ դարավերջ 21-րդ դար ինտերնետի հայտնագործում եւ զարգացում տարածում եւ այս պայմաններում ա որ մեր այսօրվա կյանքը ընթանում ա տեսնենք թե ինչպես ա հա ԶԼՄ-ները, մեդիաները ոնց են ստեղծվել եւ տարածվել ինչ արագությամբ եւ ինչքան արագացող ոչ միայն արագություններ կան, այլեւ արագացումներ կան մեր կյանքում, եթե ասենք օրինակ 50 միլիոն օգտագործողներ ունենալու համար ռադիոին պահանջվել է 38 տարի, հեռուստատեսությանը 13 տարի, կաբելային հեռուստատեսությանը 10 տարի, համակարգիչները մի քիչ ավելի երկար են տարածվել 16 տարի, իսկ ինտերնետը 5 տարում արդեն ձերքաբերել 50 միլիոն օգտագործողներ։ Տեսնում եք, այստեղ ես նշել եմ, որ տպագիր թերթերի ուրեմն ծագումը, որ ժամանակ 18-րդ դարի սկզբից 19-րդ դարին ամենօրյա թերթերը արդեն դարձել են սովորական բան, ռադիոալիքները եւ այլն, եւ այս բոլոր մեդիաները մեզ այս պահին ուրեմն շրջապատում են եւ եթե տեսնենք նաեւ ուզում եմ հեռուստատեսության տարածման մի պատկեր ցույց տալ աշխարհով 2009 թվականի պատկերասա, բայց առանձնապես շատ բան չի փոխվել այս ընթացքում ընդհանուր միտումի իմաստով։ Մուկ հատվածները դրանք առավել հեռուստատեսությունը առավել տարածված է այդ գոտիներում աշխարհագրական։ Տեսնենք, օրինակ Աֆրիկայի շատ մեծ հատված հիմնական բազմկույներով է ներկված, այն պատճառով, որ այնտեղ ընդհանրապես էլեկտրաէներգիա չկա, այլ ուր մնաց հեռուստատեսություն։ Հետևաբար, ուրեմն, երբ որ մենք խոսում ենք այս հեռուստատեսության տարածման, ինտերնետի տարածման, մենք միշտ այդ վերապահումը ունենանք, որ մենք ավելի շատ խոսում ենք արևմտյան հասարակությունների մասին եւ իմանանք աշխարհը միայն արևմուտքը չի, այլ նաև ընդհանուր աշխարհը գոյություն ունի, բայց ամեն դեպքում մենք արևմտյան աշխարհի մասն ենք եւ այդ տեղեկատվական տիրույթում ենք առնվազն եւ պիտի ավելի շատ դրա մասին խոսենք։ Ինչ է առհասարակ մեդիան ԶԼՄ ինստիտուտը։ Ընդհանրապես ես խնդիր ունեմ մի քիչ այս ԶԼՄ բարի հետ, զանգվածային լրատվամիջոցները մենք կրճատ ասում ենք ԶԼՄ-ներ, բայց ինձ շատ ավելի դուր է գալիս Հրաչ Բայադյանի օգտագործած ԶՏՄ կամ զանգվածային տեղեկատվական միջոցներ հապաղումը, պարզապես գիտեք արդեն հաստատված ասա եւ ես չուզեցի փոխել տերմինը, բայց ա փորձենք հասկանալ, հա, ինչի տեղ ուրեմն ոչ լրատվական, այլ տեղեկատվական, հա, այդ նկատի ունենանք մեր մտքում, երբ որ խոսում ենք այս թեմայից։ Ուրեմն, ինչ են մեդիա ինստիտուտները, դրանք օրինակ հետազոտողները շատ տարբեր ակցենտներով են մոտենում դրանց, գիտեք, արդեն 20-րդ դարում շատ տեսություններ են մշակվել դեռևս, էլի 20-րդ դարից սկսած մոտեցումներ կան տարբեր եւ հիմա այստեղ նշված են թե ինչ ոլորտների հետ են առավել շատ կապակցված այս ինստիտուտների գործունեությունը, ուրեմն բնականաբար տեխնոլոգիաների, հա, տնտեսության, համակարգի, քաղաքականության
Եվ ուրեմն մշակութային համատեքստը ավելացված այս ամբողջ նաև գտնվում է մշակութային համատեքստում, ամեն հասարակություն իր մշակութային կոնտեքստն ունի, որտեղ ուրեմն գոյություն ունի տնտեսությունը, տեխնոլոգիաները, քաղաքականությունը եւ որոնց հետ փոխ կապակցված է մեդիա ինստիտուտները։ Մեդիա ինստիտուտը այսպես բան անում, հա, բոլոր հատումների վրա է գտնվում այս երեք հիմնական համակարգերի եւ եթե ընդհանուր առմամբ մշակութային համատեքստի մեջ բոլորը միասին։ Եվ հետեւաբար ինչպես են գործում, հա, ԶԼՄ-ները այս համակարգերի հետ փոխգործողության եւ անընդհատ կապի մեջ ինչ խնդիրներ են ծագում այս ընթացքում։ Ունենք, գիտենք, ազատ ԶԼՄ-ի ազատ գործառնության սահմանափակումներ եւ որից էլ գալիս են տեղեկատվական անվտանգության ռիսկերը։ Երբ որ ես ասում տեղեկատվական անվտանգություն, ես ավելի շատ նկատի ունեմ հենց հասարակության տեղեկատվական անվտանգությունը, այդ դիրքից եմ նայում եւ ուրեմն չեմ ուզում, այսինքն հասարակության շահի տեսանկյունից ենք նայում եւ ոչ թե կոնկրետ ասենք իշխանական խմբերի կամ այլ քաղաքական խմբերի շահի դիտանկյունից։ Ուրեմն իմիտացիոն ժողովրդավարությունը, որ կարող է բերել գրաքննության, ներքին գրաքննության սահմանափակումների վերահսկման բարձրացման, ծրագրավորված կողմնակալ ազդեցություն եւ ներքին եւ արտաքին, իսկ մենք գիտենք, որ հիմա շատ գլոբալացված է առավել եւս տեղեկատվական իմաստով աշխարհը, եւ ուրեմն այս արտաքին ազդեցությունները ոչ մի պրոբլեմ չունեն, մենք բաց ենք առնվազն տեղեկատվապես, եւ ուրեմն դուք ձեր հեռուստատեսությամբ տեսնում եք, չէ՞, շատ օտարերկրյա ալիքներ նաև։ Լսելիության անկումը իրականում, քանի որ շատ են բազմացել լրատվամիջոցները, շատ են, բնականաբար ինչ որ առումով նաև բթացել է այս տեղեկատվության հոսանքների նկատմամբ մարդկանց լսելիությունը։ Առևտրայնացումը, սա մի հատ այսպես խնդրական կետ է, որովհետև գիտեք, լիբերալ մոտեցման համաձայն առևտրայնացումը օգնում ազելմներին ազատվել օրինակ քաղաքական ազդեցություններից, որպեսզի քաղաքականության ազդեցության տիրույթից դուրս գան, առևտրայնացվելով կարող են իբր ավելի ազատ, բայց դա մի կողմն է միայն, եւ եթե մենք ավելի խորնենք նայում, այդ առևտրայնացումը վերում է այլ խնդիրների, զլմների համար, տնտեսական ուրեմն խմբերի ազդեցությանն է վերում մեծացմանը, եւ ուրեմն նաեւ վերում է հանգեցնում սեփականության կենտրոնացման, որ տեսնում ենք հաջորդ գետնա, հաճախ սկսում են այս փոքր տեղեկատվական միավորները միավորվել եւ ուրեմն գնվել այլոց մեգա ուրեմն մեծ գործակալությունների կողմից լրատվական, եւ իհարկե իրենց միակ գաղափարախոսությունը քաղաքական չի գուցե, բայց մնում են գաղափարական, դառնում են ֆինանսական իմաստով գաղափարական են դառնում, եւ իրենց հիմնական նպատակը դառնում է փողաշխատելը, եւ հետեւաբար հասարակության շահը գրկին դուժում է։ Այսինքն սա էլ արդեն կապիտալիզմի հակառակ երեսն է, որ մեզ թվում է, թե գուցե դա մեզ կօգնի գաղափարականացված քաղաքականացված ԶԼՄ-ներին ազատագրվել, իրականում այլ խնդիրներ է առաջ բերում, եւ ասենք, եթե մարդիկ գրավորական գործելակերպ ասենք կեցվածք ունեն հասարակության շահի նկատմամբ, արդեն ուրեմն, որովհետեւ ունեն ֆինանսական շահեր։ Բացի այդ ամենից, որ այս հաստատությունները ունեն խնդիրներ հասարակության մյուս ոլորտների հետ կապված կապի տեսանկյունից, նաև հենց ինքնին ԶԼՄ-ն ինքը որպես ինստիտուցիա ունի սահմանափակումներ իր աշխատանքից բխող, եւ ամեն մի ԶԼՄ-ի տիպը հատկապես իր համար, մենք գիտենք, հա, ասենք օրինակ, եթե նույն հաղորդումը ռադիոյով եւ հեռուստատեսությամբ հեռարձակվում են միաժամանակ, շատ տարբեր ազդեցություններ կարող են ունենալ, որովհետեւ այնտեղ ձայնը եւ չկա ռադիոն թույլ չտալիս ուրեմն տեսաշարժի հնարավորություն, իսկ հեռուստատեսությամբ տես վիզուալ մասի շնորհիվ ազդեցության այլ ուրեմն ապարատ գոյություն ունի, եւ շատ հայտնի օրինակ կա, այդ Քենեդու ուրեմն օրինակն է, որ ինքը առաջին հեռուստատեսության պայմաններում առաջինը դրված նախագահը Ամերիկայի Միացյալ Նահանգների, եւ բոլոր փորձագետներն ասում են, որ դա հնարավոր էր միայն հեռուստատեսության պայմաններում, որտեղ ինքը կարողացել է իր շարմը ցուցադրի, այն ինչ որ իր վիզուալ ուրեմն իր կեցվածքը, իր խոսվածքի
դիրքը ավելի շատ քան ձայնը եւ ասացի բովանդակությունը ավելի մեծ նշանակություն են ունեցել ընտրողների վրա ազդեցության տեսանկյունից։ Այսինքն մենք չենք կարող հուսալ, որ լրատվամիջոցը ինքը կարող է համապարփակ տեղեկատվություն տալ աշխարհի մասին։ Ինքը միշտ որոշակի ֆիլտրացիայի համակարգ է, ինչ որ ինֆորմացիայի որոշ ասպեկտներ ընդգծում է եւ որոշ ասպեկտներ նվազեցնում։ Ուրեմն այս պայմաններում ինչ է մեզ մնում տեղեկատվական անվտանգության ապահովման տեսակետից հանրության համար։ Մնում է անընդհատ մեդիա քննադատության, ուրեմն անհրաժեշտությունը շեշտելը եւ մեդիա գրագիտության բարձրացման հարավորությունը ապահովելն է։ Եվ իհարկե ռեֆլեքսիայի մեծ աստիճան։ Մենք տեսնենք հիմա, որ միայն քննադատությունը, այսպես խոսում ենք անհրաժեշտության մասին, բայց հնարավորության խնդիրն էլ կա, արդյոք հնարավոր է այդքան քննադատական մոտենալ եւ այս պայմաններում քննադատության հնարավորությունը միշտ հարցականի տակ կարելի է դնել։ Երկու խոսք հեռուստատեսության մասին, որպես առանձնահատուկ ուրեմն տեղեկատվական միջոց, արդեն ասացինք որոշ առանձնահատկություններ, ուղղակի որպես առավել տարածված, առավել զանգվածային, ուրեմն հատկապես մեր տարածաշրջանի համար, հետխորթային երկրների համար տեղեկատվական միջոց։ Ես կուզեի Մարշալ Մակլյուենի բառերը այստեղ մեջ բերել, որ հեռուստատեսությունն ապահովում է այն վստահությունը, որ մարդիկ այլևս չեն զրուցում միմյանց հետ, նրանք վերջնականորեն մեկուսացված են պատասխանի հնարավորությունից զրկված բառի առջև։ Սա նորից այդ ֆիլտրացիայի համակարգի եւ ուրեմն թվացյալ ազատության, տեղեկատվական ազատության հնարավորության մասին է խոսում։ Երբ եկավ ուրեմն ինտերնետի այսպես ասած դարաշրջանը, կային հույսեր, որ այս փոխադարձության հնարավորությունը առաջ եկավ, որովհետև արդեն ոչ թե էկրանի առջև նստած ես, որտեղ ով ինչ ուզում քեզ հաղորդում է, այլ ուրեմն ինքդ կարող ես լինես ինտերակտիվ, փոխադարձ արձագանքես, պատասխանես, որը իհարկե շատ հետաքրքիր եւ վերջին տարիների, հա, վերջին տասնամյակների ուրեմն դրությունն է եւ շարունակում են հետազոտողները այս հարցով շատ ուսումնասիրություններ անել։ Կան իհարկե այսպես բաներ, տեխնոլոգիայից ոգևորված հետազոտողներ եւ կան սկեպտիկներ, թե ինչքանով է ինտերնետը ազատագրական հնարավորություն տալիս սովորական մարդկանց, ինչքանով է հնարավորություն տալիս լինել ազատ տարբեր հնարավոր ազդեցություններից։ Բնականաբար ինտերնետը տալիս է ինչ-որ հավասարության կամ հորիզոնականության էֆեկտ, ապա կենտրոնացնում է ամեն դեպքում, հա, մի տեղ չի, մի հեռուստակայան չի, որ կամ մի քանի թեկուզ, հեռուստակայաններ չեն, որ ուրեմն հեռարձակում են, այլ ցանկացած մեկը կարա ինչ-որ մի բան իր խոսքը ասի։ Բայց ուրեմն ինչ տեղի ունի իրականում ինտերնետում, եթե տեսնենք, օրինակ ասենք կայքերն են փորձում, հա, այս փոխադարձությունը, ինտերակտիվությունը ապահովել։ Ես հանդիպեցի մի անգամ մի մրցույթի, որ Guardian-ը կազմակերպել էր, վիզուալ սովորական, հա, ոչ պրոֆեսիոնալ մրցույթ պոստերների, այսինքն կարող են մասնակցել ցանկացած քաղաքացի աշխարհի տարբեր կետերից, ինչ որ թեմա է տրվում եւ ասում է այս ամսվա թեման, ասենք, բնապահպանությունը, դիցուկ, և համեցեք բնապահպանության թեմայով պոստերներ ուղարկեք մեզ, և մարդիկ ուղարկում են շատ տարբեր բաներ, որոնք կապ չունեն, ասենք, տրված թեմայի հետ։ Իհարկե, այստեղ ուրեմն խնդիրը կար, որ անընդհատ այս администраտորը կամ մոդերատորը, որ վարում էր էջը, փորձում էր մարդկանց ուղղորդել, որ իրենց թեմայի շուրջ մնան մարդիկ այդ պոստերները պատրաստելիս և ուղարկելիս։ Այսինքն, եթե տեսնենք, մի կողմից հնարավորություն է տալիս մարդկանց արձագանքել սեփական ուրեմն գաղափարներով կիսվել, բայց մյուս կողմից կայքը ինքն է դնում այն շրջանակը եւ ուրեմն առաջնահերթությունները, այսպես առնվազն, ինչի շուրջ մարդիկ կարող են խոսել։ Եվ նույն բանը կարող է լինել սոցիալական ցանցերում, որը մի քիչ ավելի ազատ է թվում վիրտուալ սոցիալական ցանցերում, կարծես թե ամեն մեկը ինչ ուզի կարա տեղադրի իր Facebook-ի էջում, բայց եթե նայենք, թե
ինչպես է մտնոլորտը, հա, կոմունիկացիան անդադ process-ը է, փոխ-փոխ գործողությունը։ Մտնոլորտը ինքը մի հանդիպած տեղեկատվությունը ինքը արդեն իսկ առաջ ինչ որ մի սահմանափակում է դնում մի կողմից եւ ուղղորդում է տալիս, թե ինչի շուրջ պիտի ընթանա խոսակցությունը։ Դուք ամեն օր կարող եք այդ տեսնել ձեր էջերի վրա, ոնց է մի թեման դառնում այսպես դոմինանտ եւ բոլորը դրա մասին են խոսում մեկ օրվա մեջ, բայց միջև է դրա մասին ոչ մեկ չեր մտածել եւ հակառակը դա այդ հորիզոնական ցանցի էֆեկտն է, որը իրականում թվացալ կարալի թվա թե շատ հորիզոնական է, բայց իրականում այնտեղ էլ հիերարխիաներ կան, որովհետև ի վերջո այս սոցիալական ցանցերը վիրտուալ, դրանք արտացոլում են գոյություն ունեցող հասարակության մեջ գոյություն ունեցող իրական սոցիալական ցանցերի։ Եթե մենք ավտորիտար ենք որպես հասարակություն կամ մեր մտածողության մշակութային տարբեր ուրեմն դիրքորոշումներով, օրինակ, հեղինակայնությունը շատ կարևոր բան է, այդ հեղինակայնությունը կարևոր է նաև վիրտուալ սոցիալական ցանցերում։ Եթե ինչ-որ մի հեղինակավոր մարդ ինչ-որ մի պոստ է արել, մենք բոլորը սկսում ենք հետևել իր վարքին։ Այսինքն, այս սոցիալական ցանցերի ազատագրական հնարավորության մասին խոսելիս միշտ պետք է հաշվի առնել, թե որ հասարակությունում է դա տեղի ունենում, եւ հնարավոր է դա առավել իրական այն հասարակությունում, որտեղ իրականում հասարակության մեջ էլ այդ հորիզոնական են կապերը, ոչ թե ուղահայաց։ Եվ այդ դեպքում էլ հորիզոնական կլինեն վիրտուալ սոցիալական ցանցերի կապերը, մարդիկ ավելի ռեֆլեքսիվ կլինեն, ավելի բովանդակային, ուրեմն կարձականք են տեղեկատվությանը կամ որևէ ցանկացած ինֆորմացիայի աղբյուրի, քան ուղղակի չեն առաջնորդվի այն մտքով, որ այս մարդը ասենք դրելա, ուրեմն ճիշտ է, սա այն այն։ Այն ինչ որ մենք տեսնում ենք Հայաստանի պատկերում, հայաստանյան իրավիճակում։ Եվ մենք խոսում ենք այսպես մեր իրավիճակի մասին, որը քիչ թե շատ սպոնտան է, չնայած իհարկե մենք գիտենք, որ կան նաև մեր մոտ ուղղորդման կենտրոններ, մանավանդ քաղաքական կարևոր իրադարձություններից առաջ, գիտենք, որ նույնիսկ շատ ինստիտուցիոնալացված այդ ամեն ինչը, ոչ թե պետական իմաստով, որ պետությունը պիտի աներ եւ այլն եւ այլն, ասենք, եւ կան պետական հիմնարկներ, որոնք դրան զբաղվում են, չէ, կան նաև ոչ պետական քաղաքական ուրեմն ինստիտուտներ, կուսակցություններ կամ ուժեր, որոնք նույնքան ռեսուրսներ ունեն կամ նույնիսկ երբեմն ավելին, որպեսզի սեփական ուրեմն միջամտությունը կարողանան անել իրենց իսկ նախաձեռնությամբ անկախ պետական հաստատություններից։ Բայց այդ ամեն ինչը դեռ ոչինչ չա, քանի դեռ ասենք չենք հանդիպում արևմտյան իրականության խնդիրներին, որ շատ ավել էսպես մենք մեր ներսում միշտ խնդիրներ ունենք, որոնք որ ավելի գլոբալ էլ կան, էլի, եւ մենք ինքներս էս բոլոր խնդիրների նաեւ կրողն ենք։ Վերջին բոլորին վերջերս հրապարակվեց նյութ այն մասին, որ Facebook-ը 2012 թվականին թույլատրել է հոգեբանական էքսպերիմենտ անել 700,000 օգտատերի առանց գիտենալու իրենց իմացության, առանց իրենց իմացության, ուրեմն 700,000 օգտատերի մասնակցությամբ։ Եվ ինչ են արել, ուղղորդել են նրանց ուրեմն այդ newsfeed կոչվածը, լրատվական, հա, այդ ինչ որ տեսնում են մարդիկ իրենց ընկերների թողարկումները կամ չգիտեմ post-երը։ Եվ ինչ են արել, մի մասին հնարավորություն ֆիլտրել են, միայն ցուցադրել են դրականները, դրական տեղեկատվությունները, իսկ մյուս մասին միայն բացասական տեղեկատվական հոսքեր են տվել եւ հետեւել են, թե ինչպես են վարվում մարդիկ։ Եվ իրենց եզրակացությունը այնտեղ շատ տարբեր է, բայց ես ինքս այդ գիտական հետազոտությունը չեմ հասցրել ուսումնասիրեմ ու չգիտեմ էլ հասանելի է ամբողջությամբ թե չէ, բայց բոլոր այս լրատվական լրահոսների մեջ նայելով տեսնում ենք, որ հիմնական բանը, որ շեշտվում է, այն է, որ բացասական հուզականությամբ լրահոսով ուրեմն մասնակիցները իրենք ևս սկսել են բացասական ուրեմն տեղեկատվություն փոխանցել։ Եվ մի հետազոտություն էլ կար, որ չինացիներն էին հրապարակել, որ այնտեղ ավելի շատ ոչ թե բացասական դրականի դիխոտոմիայով էր ներկայացված, այլ ագրեսիայի օրինակ, որ ագրեսիվ պոստերը ավելի շատ են ագրեսիվ, նաև բերում ագրեսիվ հետագա
ուրեմն ռեակցիաների։ Այսինքն մենք բոլորս ազդեցությունների մեջ ենք մեր սոցիալական կյանքում, հիմա մենք նստած ենք այստեղ, մենք փոխադարձ ազդում ենք մեր տրամադրությամբ, մեր ժպիտով, մեր միմիկայով, եւ ուրեմն դա առավել եւս տեղի ունի սոցիալական ցանցում, որտեղ մի հատ էսպես փոքրիկ խողովակով մեծ ուրեմն ծավալով տեղեկատվություն է գալիս, ինքը շատ փոքրիկ խողովակ է նեղ եւ այդ մեծ ծավալ տեղեկատվություն, այսպես ասած, ճնշումը ավելի բարձր է եւ ավելի մեծ կարա լինի այդ ազդեցությունը։ Փոքրիկ խողովակ ասելով ես նկատնում եմ, որ մենք չգիտենք իրականում ինչա տեղ ունենում այդ տեղեկատվությունը, որ մենք տեսնում ենք, ինքը շատ տեքստային է հիմնականում կամ կարա լինի վիդեո, իսկ մենք գիտենք, որ ինչքան տեքստային, այնքան էլ վիդեոն դրանք կարող են լինել բոլորովին սարքված, հա, ամբողջովին, ուրեմն fake ինչ որ մի տեղեկատվություն, ու մենք բոլորս կարող ենք դառնալ դրա ինտենսիվ ազդեցության ուրեմն զոհը, եւ նույնիսկ չգիտակցված ձևով կարող են մարդիկ ազդել միմյանց, ուզում եմ ասել, միմյանց վրա։ Էլ ուր մնաց, երբ որ կան կոնկրետ մարդիկ, կոնկրետ կազմակերպություններ, որոնք որ այդ ամեն ինչը անում են գիտակցված եւ կոնկրետ շահեր սպասարկելով։ Հետևաբար ինչ ստացվում է, որ մենք, ես այսպեսի մի բան կանոն ունեմ, միշտ ցանկացած տեղեկատվության, ինքս ինձ համար մշակած ցանկացած տեղեկատվության, որ ես կարդում եմ առաջին հերթին, ինչ որ ինչ մտքիս եկավ այդ պահին, ես հաջորդ պահին ինձ հարց եմ տալիս, այս նյութի նպատակն էր, որ ես այսպես մտածեի, թե չէ։ Առաջին, այսինքն անընդհատ ռեֆլեքսիվ պիտի լինես եւ հասկանաս ինչ նպատակ էր հետապնդում այդ հաղորդագրությունը, որ քեզ հասավ։ Հիմա ցավոք սրտի մենք ստիպված ենք նաեւ ռեֆլեքսիա ենթարկել մեր հույզերը։ Արդյոք այս ոչ միայն մեր մտքերը, այլև մեր հույզերը, թե այս իմ բարկությունը, այս իմ տխրությունը, որ եկավ, հա, առաջ եկավ, ես կարող է հենց սրա համար էր այս վիդեոն արված, կարող է հենց սրա համար էր այս ուրեմն թողարկումը հրապարակված եւ այլն։ Եթե ուրեմն նայենք, հետեւաբար ԶԼՄ-ները այդ իրենց ազատագրական այդ պաթոսի մեջ ինչ ֆունկցիաներ ունեին՝ տեղեկատվության տարածում, կողմնորոշում, երկխոսության հարթակի դրամադրում, հասարակական վերահսկողություն, բայց իրականացնում են ինչ նույնքան ուրեմն սիմետրիկ դիսֆունկցիաներ, ապա տեղեկատվության տարածում, ապա կողմնորոշում, երկխոսության հարթակի իմիտացիա, որը ենթադրում է հենց բացառումը նաև, որտեղ իմիտացիան միշտ կանխում է հնարավորություն, միշտ բացառումն է իր հետևանքը երկխոսության։ Եվ իհարկե հասարակության վերահսկողություն։ Մենք տեսանք, թե նույնիսկ հույզերի մակարդակում մարդկանց, իսկ հույզի մակարդակում վերահսկել մարդկանց նշանակում է նաև վարքի մակարդակում վերահսկել։ Եվ ուրեմն խոսենք մի քիչ էլ ԶԼՄ որակի եւ հանրության տեղեկատվական ամենատակության չափանիշներից, ինչպես կարելի է այս հարցը լուծել, ինչպես հասնել, որ մեդիաները ավելի շատ ֆունկցիոնալ լինեն, քան դիսֆունկցիոնալ տեղեկատվության տարածման առումով։ Պետք է ուրեմն փորձել հասկանալ, ինչ երբ են, որ որակյալ են լրատվամիջոցները, երբ որ ուրեմն հետևում են ճշմարտացիության եւ հավաստիության սկզբունքին, երբ որ տեղեկատվությունը փորձում են հնարավորինս ամբողջական ներկայացնել, թեմաները բազմազան, թեմաները նշանակալի լինեն, մենք հիմա գիտենք ինչքան, ինչից ասես դուք կարող եք ձեր ցանկացած ուրեմն հատկապես ինտերնետային կայքերում տեսնել ինչքան բազմազան են թեմաները, բայց ինչքանով են դրանք նշանակալի Հայաստանի Հանրապետության, ասենք, քաղաքացու համար։ Մեզ համար կարևոր է, թե, չգիտեմ, Անգլիայի թագուհու, ասենք, Շունիկը այսօր ինչ գերավ։ Չէ, բայց մեզ այդպիսի տեղեկատվություն շատ մեծ հոսքերով է գալիս եւ թվում է այդ թվացյալ բազմազանությունը ապահովում։ Իբր օպերատիվ է, օրը մենք հաշվարկել էինք մի անգամ մեր կենտրոնի մասնագետները, տեղեկատվական հետոսյան կենտրոնի, եւ օրական 200 հատ, ասենք, մի կայքը կարա լուր տրամադրի, բայց դրանցից եւ ինչ որ բազմազանության իմիտացիա լինի եւ օպերացիոնալ են, չէ՞, օպերատիվ են, հետեւաբար 200-ը թարմացում օրեկան, բայց ինչ են կոնտենտային իմաստով, ինչ են իրենք հրապարակում մեզ հետ կապ չունեցող նշանակալության իմաստով նյութեր։ Եվ ուրեմն նշանակալիությունը շատ կարեւոր է, ոչ միայն բազմազանությունը։
պատմություններում են այն բոլոր պատումները, որ ներկայացվում է գործող անձանց բազմազանությունը, աղբյուրների բազմազանությունը, լեզվի և տեքստի կառուցվածքի մաչելությունը, որովհետև կարող են ամեն ինչ շատ սուպեր լինել, բայց ասենք մաչելի չլինել մարդկանց համար, հասկանալի չլինել այդ նյութերը. Երկխոսության հարթակի տրամադրումը ենթադրում է տեսանկյունների բազմազանություն, աղբյուրների բազմազանություն, կարծիքի հավասարակշռություն, որովհետև այ օրինակ այս երկխոսության հարթակի իմիտացիայի ոնց են հասնում, չէ՞, կանչում են երկու հոգի, օրինակ իբր թե բանավեճի, բայց հնարավորություն չեն տալիս, որ օրինակ կարծիքների հավասարակշռությունը ի սկզբանե բացառվում այն պատճառով, որ նույն ռանգի գործիչներ չեն կանչված, ասենք մեկը, եթե այսպես քաղաքական օրինակներ ամենահեշտն են, հա, եթե ասենք ընդդիմություն իշխանության ներկայացուցիչներ են, իշխանության ներկայացուցիչը շատ ավելի պատրաստված մեկին են հրավիրում, իսկ ընդդիմության ավելի քիչ պատրաստված, օրինակ կարող եք տեսնել, որ ես հետևաբար քիչ հնարավորություն ունի խոսելու, քիչ հնարավորություն ունի փաստարկելու, դա արդեն իսկ ի սկզբանե բացառվում է այդ կարծիքների բազմազանության եւ հավասարակշռության հնարավորությունը։ Կողմնորոշումը, համատեքստի մասին տեղեկատվություն եւ վերլուծություն։ Այս ամ շատ կարեւոր բան, որ մենք շատ ենք տեսնում սրա բացակայությունը։ Ինչ որ մի լուր, թեկուզ շատ սոցիալական, շատ կարեւոր մեզ համար, հա, ամեն մեկիս, ասենք, կամ չգիտեմ, մեր հասարակության մի մասին վերաբերող ինչ որ տեղեկատվություն, բայց համատեքստից կտրված, դա թույլ չի տալիս ամբողջական պատկեր ստանալ եւ ուրեմն կարող է մեզ ապակողնորոշել։ Փաստերից բացի պատճառների եւ գործառների մասին տեղեկատվություն, տեսանկյունների բազմազանություն, լրագրողի կարծիքի առկայություն, լրագրողի կարծիքի հավասարակշռություն եւ թափանցիկություն, լրագրողի կարծիքի հստակ տարանջատում, այսինքն պետք է լրագրողի կարծիքը, եթե նույնիսկ կա, դե ժանրերի տարբերություններ կան, կարող են լինել միայն փաստական լուրեր, բայց եթե կան մեկնաբանական լուրեր, պիտի անպայման թափանցիկ լինի, որքան մասնա լրագրողի կարծիքը, որքան մասը ոչ։ Այդ էնա ինչ որ շատ դժվարությամբ է մեր մեդիաներում հնարավոր գտնել։ Եվ ես զլումների որակի հետազոտություններ Հայաստանում արվել են մի քանի տարիներ առաջ, եւ եթե կարիք կլինի, հետո կպատմեմ հարցերի ժամանակ։ Ինչ մեթոդներով կարելի է գնահատել լրատվամիջոցների աշխատանքը, փորձագիտական հարցումներ, սոցիալական համատեքստի ուսումնասիրության նպատակով, հասարակական կարծիքի ուսումնասիրություններ եւ բովանդակության, այդ թվում կառուցվածքի վերլուծություն եւ մոնիտորինգ։ Առավելապես այս բովանդակության վերլուծությունն է հետաքրքիր, այստեղ քանակական եւ որակական շատ տարբեր մեթոդներ կան, որ կիրառվում են։ Ես մի քանի բան, հա, նաեւ ուրիշ տեսանկյունից էլ ոչ միայն մեթոդների, այլև ընդհանրապես մեթոդաբանության ու մոտեցումների իմաստով մի քանի բան ասեմ, որ լեզվի վերլուծությունը թույլ է տալիս անել։ Ինչքան ժամանակ ունենք? 5 րոպե։ Լավ, այդ դեպքում ես հնարավորինս այս մի սլայդ այդ դեպքում կբաց թողեմ։ Ուրեմն, ինչ կարելի անել, ինչպես կարելի է ուրեմն այսպես խողազերծել լրատվամիջոցների աշխատանք կամ ընդհանրապես տեքստերի աշխատանք, լեզվում մանիպուլյացիաները կամ ուրեմն ընդհանրապես նպատակադրումները։ Տարբեր մեթոդական մոտեցումներ կան լեզվի վերլուծության։ Ես առիթ ունեցել եմ իմ գործընկերներին այս մեթոդներին ներկայացնել մեկ անգամ, բայց ուղղակի կանցնեմ դրա համար շատ արագ։ Մետաֆորի վերլուծություն, տիպաբանական դասային վերլուծություն, պատում, պատմասացություն, ուրեմն վերլուծություն։ Եվ ուրեմն կենտրոնանանք մի քիչ էս պատմասացության, որը որ ավելի կոնկրետ հարցերին է պատասխան։ Տեսեք, եթե ասենք մենք սովորաբար ամեն մի լրատվություն, լուր ունի, ասենք թե տեղեկատվական ինչ-որ միավոր ունի իր պատումը, նարատիվը, հա, եւ եթե ուզում ենք հասկանալ ինչ ասում, պիտի հարցեր տանք, ովքեր են ներկայացված այդ պատումում,
ինչ գործողություններ են անում, ինչ պայմաններում, ինչ միջոցներով, ինչպես, երբ, ինչու, ինչ նպատակներով, ինչ մտադրություններով։ Եթե մենք սովոր ենք օրինակ այսպիսի հետազոտություններ անելու, հետո այդ նույն աչքով ենք կարդում նաև մնացած բոլոր հնարավոր, ուրեմն, տեղեկատվությունը ընդունում, եւ այսպես մեզ անընդհատ այդ հարցերը տալով կարողանում ենք պատասխանել, արդյոք բազմազան են աղբյուրները, արդյոք ակտորները, օրինակ, համատեքստում այդ տվյալ իրադրության մեջ ներգրաված բոլոր ակտորների կարծիքները ներկայացված են, թե չէ, ինչ են անում, ինչի համար են անում, երբ են արել, ինչ կապ ունի նախորդ տեղի ունեցած իրադարձությունների հետ։ Եվ մի հատ կարևոր բան, որ կուզեի նշել, նաև պնդումների փաստարկների տեսակները, ասենք էլի, երբ որ լրագրողը փաստարկներ աբերում, ինքը ում է հղում անում, արդյոք միայն հեղինակություններին, ինչպես ասենք աղբյուրներին, թե օրինակ փաստեր էլ աբերում, նկարագրում, փորձում է պատճառահետևանքային դատողություններ անել, էթիկական, էսթետիկական, որտեղ դուք կտեսնեք, օրինակ, շատ հաճախ են, հա, այսպես էթիկական փաստարկները, և լրագրողների, և ոչ միայն լրագրողների, այլև այսպես կարծիք ձևավորողների, ասենք օրինակ, վերջերս հանդիպած իմ օրինակներից մեկն էր, որ ինչպես կարելի է մեծերին այդպես ինչ-որ մի բան, ասենք քաղաքացիական, քաղաքական մի բախման մասին խոսքը, և ասենք էթիկական փաստարկումով արժե զրկվումը կամ մեկնաբանվումը ինչ-որ գործողություն, սոցիալական մի վարք, և դա արվում է այսպես, ինչպես կարելի չէ, որ դիմացինը մեծ էր։ Ասենք, ես հասկանում եմ, որ այնպիսի հասարակություն, ինչպիսին մերն է, երիտասարդը և իրենից, ասենք, մեկ սերունդ մեծահասակը, մեկ սերունդ բարձր մեծահասակը, այսպես էթիկական հիերարխիաների մեջ են գտնում, բայց երբ որ իրենք խոսում են մեկ նյութի մասին, երբ որ իրենք բանավեճի մեջ են, օրինակ սոցիալական հարցի շուրջ, շատ տարօրինակ է թվում ինձ համար առնվազն, որ խոսքը գնում է, կենտրոնացվում է, ուղղորդվում է դեպի էթիկական խնդիրը, և չի գնում, թե բուն բովանդակությունը, թե ինչի շուրջ է այդ սոցիալական բանավեճը, որ հարցի շուրջ է, և հավանաբար էս ամեն ինչը մեզ անընդհատ այնքան շատ է, որ չենք էլ կասկածի տակ դնում, որ ինչի է տենց, բայց մենք ստիպված ենք այսօրվա աշխարհում ամեն ինչ հարցականի տակ դնելու, այն ինչ որ մեզ համար սովորական է, առօրեական է, ստիպված ենք ռեֆլեքսիայի ենթարկելու, ինչ են մարդիկ ասում, այդ էթիկական փաստարկը ինչի համար է իրականում, մեր համար սովորական է, մենք սովոր ենք հարգել մեծերին, բայց ինքը դա ուղղորդ շահարկում է այդ մեր սովորական էթիկական դրույթը սեփական շահերի կամ սեփական քաղաքական խմբի շահերի սպասարկելու համար։ Ես նաև բերել էի որոշ օրինակներ, որ մենք արել ենք այստեղ նորավանքում հետազոտություններ, թե ինչպես կարելի է անել այդպիսի հետազոտություններ։ Երևի թե սրանց չանրադառնամ, պարզապես, եթե կլինեն հարցեր, գուցե հիշենք, պատմենք մենք բոլորս, թե նաև իմ գործընկերները այստեղ նստած են, թե ինչ տիպի հետաքրքիր նյութերի ենք բախվում մեր առօրյա հետազոտություններում։ Շնորհակալություն ուշադրության համար։